We have already allocated 5.2 million euros. Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակման հետևանքները, Եվրամիությունը Հայաստանին ավելի քան 25 միլիոն եվրո օգնություն կհատկացնի։ Հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը Գրանադայում Եվրոպական Քաղաքական Համայնքի գագաթնաժողովին ժամանելով։ Մենք 5.2 միլիոն եվրո ենք հատկացրել։ Ես այսօր Հայաստանի վարչապետին կտեղեկացնեմ, որ մենք ուրախ ենք կրկնապատկել այդ գումարը մինչև 10.2 միլիոն եվրո։ Բացի այդ, մենք եւս 15 միլիոն եվրո բյուջետային աջակցություն կտրամադրենք Հայաստանին, ասել է Պաշտոնյան։ Ֆոնդերլայանը նշել է, որ Գրանադայում հանդիպում կունենա Նիկոլ Փաշինյանի հետ եւ կքննարկի Հայաստանին աջակցելու հարցը։ Եվրոպական խորհրդարանը 491 կողմ 9 դեմ 37 ձեռնպահ ձայներով բանաձև է ընդունել, որով դատապարտել է Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան եւ Եվրամիության ղեկավարությունը կոչ է արել պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի պաշտոնատար անձանց նկատմամբ։ Կոչ են կանում Եվրամիությանը եւ նրա անդամ պետություններին թիրախային պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի կառավարության այն անհատների նկատմամբ, որոնք պատասխանատու են Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի եւ մարդու իրավունքների բազմաթիվ խախտումների համար։ Կոչ են կանում հետաքննել ադրբեջանական ուժերի կողմից կատարված չարաշահումները, որոնք կարող են պատերազմական հանցագործությունների ենթադրել։ Հիշեցնում ենք Ադրբեջանին, որ նա լիակատար պատասխանատվություն է կրում Լեռնային Ղարաբաղում բոլոր մարդկանց անվտանգության ու բարեկեցության համար և պետք է պատասխանատվության ենթարկվի։ Եվրախորհրդարանի պատգամավորները նաև հիասթափություն են հայտնել Լեռնային Ղարաբաղ այցելած ՄԱԿ-ի ներկայացուցիչների խմբի այցի վերաբերյալ և կոչ են արել Լեռնային Ղարաբաղում միջազգային ներկայություն ապահովել ՄԱԿ-ի հովանու ներքո։ Գրանադայում ընթացող Եվրոպական Քաղաքական Համայնքի գագաթնաժողովին ժամանելով Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հույս է հայտնել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները կկարողանան հանդիպել Բրյուսելում եւ քննարկել տարածաշրջանում հակամարտության զարգացման կանխարգելումը։ Նա ափսոսանք է հայտնել, որ գագաթնաժողովին չեն մասնակցում Ադրբեջանն ու նրա գլխավոր աջակից Թուրքիան եւ նրանց հետ չեն կարողանա քննարկել Լեռնային Ղարաբաղից ավելի քան 100 000 հայերի տեղահանման հարցը։ Եվրոպական խորհրդի նախագահ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ վերջերս կայացած զրույցի ընթացքում նշել է, որ Բաքուն չի կարող տարածքային պահանջներ ունենալ Երևանի նկատմամբ եւ պահանջել երաշխավորել Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը։ Այդ մասին Շառլ Միշելը հայտնել է Գրանադայում անցկացվող Եվրոպական քաղաքական համայնքի պետությունների եւ կառավարությունների ղեկավարների գագաթնաժողովի շրջանակում։ Տարածքային պահանջներ ունենալու մասին պետք է բարձրաձայն ասել եւ պետք է երաշխավորել, որ կա Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում, ասել է Միշելը։ Նա չի մեկնաբանել Գրանադայում հնգակողմ հանդիպումից Ալիևի հրաժարվելու որոշումը եւ նշել, որ անձամբ Ադրբեջանի նախագահին կհայտնի, թե ինչ է մտածում այդ մասին։ Միշելի խոսքով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջնորդությունն ուղղված է Եվրամիության շահերի պաշտպանությանը եւ Կովկասում եվրոպական արժեքների առաջմղմանը։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Շոլցը հայտարարել է ռազմական ուժի կիրառման անթույլատրելիության մասին։ Այդ մասին լրագրողների հետ հանդիպման ասել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության նախարարների կաբինետի ներկայացուցիչ Կրիստիանե Հոֆմանը։ Կանցլեր Շոլցն ընդգծել է, որ Գերմանիայի կառավարությունը հավատարիմ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատմանը, հիմնված երկու երկրների տարածքային ամբողջականության սկզբունքի վրա եւ իրավիճակի խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորմանը, ասել է նա։ Եվրամիության Խորհրդի նախագահ Շառլ Միշելի ջանքերը Հոֆմանի խոսքով վայելում են Դաշնային կառավարության լիարժեք աջակցությունը։ Կանցլերն ընդգծել է Լեռնային Ղարաբաղում իրավիճակի եւ դրա զարգացման հարցում հնարավոր առավելագույն թափանցիկության կարեւորությունը, ասել է Հոֆմանը։ Ըստ նրա, Շոլցը հայտնել է, որ հոկտեմբերի 1-ին ՄԱԿ-ի առաքելության այցը Լեռնային Ղարաբաղ դրական քայլ է, որը պետք է զարգացնել։ Ադրբեջանը պատրաստ է մոտ ապագայում Բրյուսելում երկկողմ հանդիպումների Եվրամիություն Ադրբեջան-Հայաստան ձևաչափով։ Այդ մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը, հավելելով, թե ադրբեջանական կողմն աջակցում է խաղաղության պայմանագրի շուրջ ուղիղ երկխոսությանը։ Ցավում ենք, որ խաղաղ բնակչության մեծ մասը որոշեց հեռանալ, նշել է Հաջիևը։ Նրա խոսքով հակամարտությունն ավարտվել է եւ Ադրբեջանը խաղաղություն է ուզում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ի պատասխան Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցման հաստատել է մամուլում հրապարակված տեղեկությունը, որ նախքան Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրամիության եւ Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան դիվանագետները հանդիպել են Թուրքիայում։ Պետքարտուղարությունը նշել է, սեպտեմբերի 17-ին Ստամբուլում կայացած հանդիպումը միտված էր լուծելու Լեռնային Ղարաբաղում հումանիտար հրատապ կարիքների հարցը։ Միացյալ Նահանգները շարունակում է խորապես ներգրաված լինել ստեղծված իրավիճակում եւ հանձնարարել կողմերին օգնելու Հարավային Կովկասում կայուն խաղաղության
հասնելու հարցում։ Նախորդին պոլիտիկո թերթը վկայ է կոչելով անանուն դիվանագետներին եւ պաշտոնյաներին, հայտնել էր, որ Եվրամիության, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի ներկայացուցիչները գաղտնի բանակցություններ են վարել։ Ըստ հրապարակման Ամերիկան ներկայացրել էր Կովկասյան բանակցությունների հարցերով պետ քարտուղարի ավագ խորհրդական Լուիս Բոնոն, Եվրամիությունը, Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, իսկ Ռուսաստանը, Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման հարցով արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովայևը։ Ավելի վաղ այդ հանդիպման մասին տեղեկությունը հաստատել էր նաև Ռուսաստանի հարցոսնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Նա հայտնել էր, որ իրենց դիմել են Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը հանդիպում անցկացնելու նախաձեռնությամբ։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։